բոլորին, ինչ շատ սիրելի, բարեկամներ, հայուհիներ, շատ համեղ, ուտեսնենք պատրաստել, երևի բոլորիս կողմից շատ սիրված, կանաչ լոբի ենք պատրաստել։ Եթե ցանկանում եք իմանալ, ինչպես է պատրաստման եղանակը, մնացեք իմ հետ, հետևեք բոլոր մանրուքներին, ես մանրամասն կբացատրեմ։ Տեսեք ինչ լավ լոբի է, սիրելիներս, դուք էլ ձեր բերեք թարմ համեղ լոբի, գիտեք, որ սեզոնը գալիս է, պետք է օգտվենք բանջարեղեներից և մրգերից, լվացեք, մաքրեք, ընտիր լոբի է, ու սկսում ենք պատրաստել սոխը, սովորական սոխ է, հիմա կկտրատենք, իդեպ լոբին, ով ինչ չափի ուզում է, թող այդպես էլ կտրատի, ես շատ մանր չեմ սիրում, մի փոքրիկ խոշոր եմ կտրատելու։ Պատկերացնում եք, սոխը նույնպես թարմ սոխ է ու շատ փափուկ անուշ հոտ ունի, դե ամբողջը չեմ օգտագործի, կեսն է բավական է, ես մեկ այլ ուրիշ տարբերակ ունեմ իմ ալիքում շատ սոխով, ընտիր բաղադրատոմս է, կտեղադրեմ մեկնաբանությունների բաժնում, տեսանյութի հղումը, եթե ցանկանում եք կարող եք դա էլ դիտել և ընտրել որը պատրաստեք։ Սոխը կող քաշեմ, ցույց տամ ինչ չափի եմ կտրատում, ինչ ձևով եմ կտրատում, այ օրինակ իմ մեկ տեսանյութում մեկը գրել էր, վայ ես երկար, հատիկ, նույն ուղությամ, նույն չափով եմ կտրատում, ես այդպիսի բանը չեմ սիրում, սիրելին ես տամնենք պատրաստում, շատ կարևոր է, որ համեղ լինի, իհարկե տեսքնել է կարևոր, բայց ոչ երկրաչափական ինչ-որ չափերով, այնպես որ այսպես կտրատեք սովորական, միևնույն է, եփելու է, եփած վիճակում ոչ մի բան, ոչ երևալու է, ոչ էլ մի բան, կարևորը շատ համեղ լինելու, ու նույնիսկ ես տախտակի վրա, այսպիսի փայտի տախտակի վրա չեմ կտրատում, այսպես ձեռքով արագ կտրատում եմ, իմ կարծիքով շատ կանայք են հենց իրենց տանը այդպես կտրատում, այսպես։ Սկզբի համար թավայի մեջ լսում ենք յուղ, խորհուրդ եմ տալիս պատրաստեք յուղով, տապակեք յուղով, տեսեք, հրաշք յուղ է, գույնը, տեղը, համը, հոտը, բելգիական, եվրոպական յուղ է, ռեդի յուղն է սիրելիներս, ամենահամեղ յուղերից մեկն է, ես վաղուց եմ օգտագործում, արդեն իմ մշտական հետևորդները գիտեն, առանց խոլիստերինի կարող եք օգտագործել և սա աղի ուտեսների և քաղցր համեղ խմորեղեների համար, մեկ ճաշի գդալը բավական է, բայց կարող եք իհարկե պատրաստել նաև ձեթով կամ կարաքով իհարկե, ավելացնում ենք սոխը և մի փոքրիկ տապակում ենք, այս սոխը տապակելուց կախված է ձեր ուտեստի համն ու հոտը, աշխատեք ոչ վառեք, ոչ էլ հում պահեք, մարմանդ կրակին տապակեք հանգիստ, որպեսզի թեթև վարդագույն լինի։ Այն տեսնում եք, բավականին գեղեցիկ, ոսկեգույն, այսպիսին պետք է լինի ու ավելացնում ենք լոբին։ Խորուր չեմ տալիս նախապես եփել, հետո տապակել, ես այս տարբերակն եմ սիրում, եթե ուզում եք, որ ձեր ուտեստը համեղ ստացվի, հենց այսպես էլ պատրաստեք։ Մի թեթև կխառնենք, բայց այդքան էլ կարևոր չէ խառնելը, ու ավելացնում ենք ջուր, շատ քիչ ենք ջուր ավելացնում սկզնական շրջանը, որովհետև չգիտենք լոբին շուտ եփվող է, թե ուշ եփվող է, հետո եթե անհրաժեշտություն լինի, արդեն կարող ենք նորից ավելացնել։ Այդպես է, աշխատեմ ցույց տալ ջրի չափը, որքան է թավայի մեջ, երեսը պարտադիր սիրուն էսպես ծածկում ենք, մարմանդ կրակին շատ հանգիստ եփում ենք, սիրելիներս, դեռ աղ չենք ավելացնում, ոչինչ չենք ավելացնում, ընթացքում բացելու ենք ու շուրում ուռանենք։ Տեսեք, հրաշք է, այսպես ընթացքում խառնում ենք, որպիսի շատ տեսքը չկորի, անընդհատ չխառնեք, ընթացքում ուղակի ժամանակ առ ժամանակ խառնեք, որպիսի լավ եփվի, դա շատ կարևոր է, հրաշք է ուղակի, սիրելիներս,
Այն հիմա կարող ենք մի փոքրիկ արդեն աղանել, որպեսզի աղաջրի մեջ եփվի ու շատ համեղ լինի։ Դե իհարկե աղը չեմ ասում, որքան ավելացնենք, որովհետև մեկը աղի է սիրում, մեկը շատ քիչ աղով է սիրում, ով ինչպես սիրում է։ Ասեմ, որ ունեի 2 կիլոգրամ լոբի, դուք արդեն տեսաք, որքան սոխ եմ օգտագործել եւ որքան յուղ։ Վերջ։ Նորից ծածկում եք, տեսնում եք, չէ՞, ինքը բավականին արդեն քչացել է, թավայի մեջ արդեն ազատ եփվում է։ Սիրելիները, շատ քիչ ջուր է մնացել, ես էլ ջուր չեմ ավելացնի, որովհետեւ արդեն լավ եփվել է, բավականին փափուկ մատրաշ լոբի է։ Այնպես որ հենց մի քիչ էլ ջուրը արդեն քաշվի, սկսում ենք ավելացնել մնացած բաղադրիչները։ Սիրելիներ, ձվով ենք պատրաստելու 4 հատ ձու եմ օգտագործում։ Դե իհարկե դուք որոշեք, ես սիրում եմ, որ ձու մի քիչ շատ է լինում, դե չգիտեմ։ Տեսնեք, մեկը գազարագույն է, նարնջագույն է, մնացածները դեղին էին։ Հետաքրքիր է, այստեղի ձվերը այդպես են։ Այսպես մի լավ կտրորենք ու աստիճանաբար կավելացնենք։ Մի փոքրիկ այսպես կտարածեմ, անմիջապես չեմ խառնում, ուղղակի մի թեթև այսպես իրեն տարածում եմ։ Հետո ծածկում ենք երեսը, պահում ենք ընդամենը 3-4 րոպե։ Այ հիմա արդեն կարող ենք խառնել, որ ձուն մի փոքրիկ պնդանում է, կարող ենք խառնել։ Եթե սիրում եք, որ ձուն լավ տապակվի, կարող եք լավ պահել, չորացնել։ Եթե սիրում եք, որ մի քիչ խոնավ տեսք ունենա, կարող եք շուտ անջատել ու ձեր ուտեստը պատրաստ կլինի։ Ես հիմա կավելացնեմ նաև կանաչի, եթե սիրում եք կանաչիով, կանաչի ավելացրեք, կարող եք սև պղպեղել ավելացնել։ Տեսեք, որքան գեղեցիկ տեսք ունի, համեղ ուտեստ, ամառային, թարմ լոլիկն էլ կտրատեք, սիրուն ու անուշալ։ Վերջ, սիրելիներս, մեր համեղ ուտեստը պատրաստ է, կարող ենք մատուցել և անուշանել։ Այսինչքան համեղ է ստացվել, չեք պատկերացնի, սիրելիներս, պատրաստեք, անուշարեք, երբ որ կանաչ լոբի ենք պատրաստում, ամառվա համուհոտ է, չէ՞ գալիս։ Ես ձեզ տեսանյութի ընթացքում նշեցի, որ կարող եք կարմիր լոլիկով, շատ համեղ, հասունացած լոլիկով անուշանել, ես այդպես եմ սիրում, դրա համար այդպես էլ խորհուրդ եմ տալիս։ Պատրաստեք, անուշարեք, իսկ ուտելուց էլ ինձ կհիշեք։ Հաջողություն բոլորին։ Շատ համեղ է, ընտիր է։